երկու շաբաթ առաջ մեզ հետ քննարկեցին, թե ինչպիսի տնտեսական հնարավորություններ կան Հայաստանի և Հորդանանի թագավորության միջև։ Եկանք այն ընդհանուր համաձայնության, որ առկա քաղաքական ջերմ բարեկամական հարաբերությունները թույլ են տալիս անել միապես ավելին, քան այն տնտեսական ցուցանիշները, որ այժմ կան։ Ցուցանիշները տնտեսական մեծ չեն, թե ներմուծումը դեպի Հայաստան, թե արտահանումը Հայաստանից բավական համեստ թվերով են նկարագրվում, բայց մենք այս բիզնես ֆորումը կազմակերպել ենք հենց այն նպատակով, որ բիզնեսի ներկայացուցիչները ճանաչեն իրար, ճանաչեն այն տնտեսական հնարավորությունները, որոնք կան թե Հայաստանում և թե Հորդանանում, ստեղծեն ավելի սերտ համագործակցություն և իհարկե արդյունքում արձանագրեն ավելի մեծ ծավալով և առևտրատնտեսական և համատեղ ներդրումային ծրագրեր իրականացնելու նախաձեռնություններ։ Թվերը ձեզ կտրամադրենք լրացուցիչ տեղեկանքի ձևով, դրանք մեծ չեն, դրանք շատ զուսպ, համեստ ցուցանիշներ են առայժմ, բայց ես արդեն նշեցի, որ հենց այսպիսի գործնական հարաբերությունները նրա համար են, որ մենք կարելի ասել գործնականում չենք ճանաչում միմյանց, այսինքն ունենք շատ առաջին ճանաչողական հնարավորությունը։ Պետք է ասեմ, որ արդեն երկու շաբաթ առաջ Հայաստան ժամանած պատվիրակության կազմում կային որոշակի գործարներ, ովքեր իրենց առաջին քննարկումներ ունեցել են հայկական պոտենցիալ գործընկերների հետ, և եկեք նման միջոցառումներին մենք ոչ թե վերաբերենք թվերով կամ ինչ թվեր ենք ակնկալում, այլ սրանք միմյանց ճանաչելու և հնարավորությունները ճանաչելու չափազանց կարևոր նշանակություն ունեցող առիթ են։ Իսկ զարգացնելու նախադրյալներ այնուամենայնիվ ունենք, իհարկե ունենք։ Մենք հարևանների հետ ունենք Հորդանանի բավական ակտիվ, գիտեք, տնտեսական հարաբերություններ, օրինակ Սիրիա Հայաստանի արտադրության ծխախոտի արտադրանքի արտահանվում բավական մեծ քանակությամբ, ինչու՞ չէ, մենք կարող ենք քննարկել բոլոր հնարավորությունները։ Բայց ո՞ր ոլորտներ են առաջարկելու Հորդանանին, Հայաստանի ինչու՞ է առաջարկելու այս բանը։ Մենք կարծում ենք, որ հատկապես հետաքրքիր կարող են լինել գյուղատնտեսության ոլորտում արտադրանքը, թե մշակված, թե չմշակված, և ոչ միայն, ասնաբերական։ Գիտեք, մենք քննարկել ենք երկար, թե ինչպիսի տնտեսական հնարավորություններ կան, դե եթե թվերով, ապա թվերով։ Հորդանանը համարվում է զբոսաշրջային կարևոր ուղություններից մեկը, չնայած և Հայաստանը աչքի ընկնում իր զբոսաշրջային մեծ պոտենցիալով, որովհետև գիտեք, որ նախորդ տարի մենք ամփոփեցինք 15-ին շատ մոտ, դեռ 14-7-14-9 տարբեր և այցեր և ներգինա զբոսաշրջություն այդ թվերով են նկարագրվում։ Կարծում ենք, որ 1.9 միլիոն զբոսաշրջիկ այցելություն Հայաստան, այդ քանակության մեջ 2000-ին մոտ Հորդանանից այցելողները չափազանց փոքր քանակ են, և մենք այդ հնարավորությունները ներկայացրել ենք մեր գործընկերներին, իրենք համաձայն են, որ մենք այդտեղ շատ անելիքներ ունենք։ Հորդանանի տնտեսությունը ունի առանձնահատուկ գիծ այն առումով, որ թեթև արդյունաբերությունը, մասնավորապես հագուստի արտադրությունն է զարգացած, մենք նույնպես ունենք զարգացող թեթև արդյունաբերության բնագավառ, այդտեղ գուցե ոչ թե իրար արտադրանք առաջարկելու, այլ համատեղ ծրագրեր իրականացնելու հնարավորություններ լինեն։ Արդեն նշեցի, որ գյուղատնտեսության ոլորտը իրենց համար հետաքրքիր է թվում, իրենք նույնպես ունեն լավ զարգացած գյուղատնտեսություն և զարգացող ուղություններ, այդտեղ թե արտադրանքի և թե նաև համատեղ ծրագրեր իրականացնելու հնարավորություններ կան ամենայն հավանականությամբ, այնպես որ եկեք սպասենք, առաջ չընկնենք, այս քննարկումները կբացահայտեն են իրական հնարավորությունները և հետաքրքրությունները, որոնք կան երկու կողմը։ Պարոն Խաչատրյան, մեկ էլ համաժողովի կազմում ովքեր են Հայաստանից, իրենց մոտից ովքեր են ժամանել, իրենց պատվիրակությունը և նախորդ անգամ, և այս անգամ ղեկավարում է արդյունաբերության առևտրի և մատակարարումների նախարարը, դա շատ ներկայացուցչական պատվիրակություն է նաև այն կազմակերպության, որ մեր ներդրումների աջակցման կենտրոնի համարժեք կառույցն է Հորդանանում ծերներեցությունը և ներդրումային ծրագրերը աջակցելու և խթանելու ուղղությամբ։ Պատվիրակությունը կազմում ունի գործարարներ, ես այդ ցանկը, այսպես բանավոր ասել չեմ կարող, բայց բոլոր
ներկաներին կտրամադրվեն։ Բար նախարար այս համաժողովը ստանկամ եք երկու երկների բիզնեսի մեջ կապը խորացնել ճշտարը։ Այսօրվա բիզնես ֆորում է, այո։ Դա հենց գործարարների միջև կապ ստեղծելու առիթ և հնարավորությունն է, իսկ իմ և Հորդանանի նախարարի ներկայությունը աջակցող նշանակություն ունի, որպեսզի երկու երկրների գործարարները այս հարթակը օգտագործեն միմյանց հետ ուղիղ կապեր հաստատելու, բայց նաև երկու կառավարությունների աջակցության վստահություն ունենալու համար։